Ողջույն ձեզ, սիրելի բարեկամներ։ Երեք հայ առաքելական եկեղեցին տոնում էր Գրիգոր Լուսավորչի գյուտն աշխարհած տոնը, երբ որ գտնվեցին Մեսսոր Գրիգոր Լուսավորչի մասունքները։ Այսօր երեկոյան եկել եմ հոր վիրապ և այստեղ կանգնած նայում եմ Մասի Սարին և մտածում մեր ազգային կոչման մասին։ Մենք այստեղ այնտեղ միշտ ասում ենք, որ մենք առաջին քրիստոնյա ազգն ենք։ Ես մտածում եմ այդ մասին ու մտածում եմ, թե ինչ մեծ պատասխանատվություն է լինել առաջին քրիստոնյա ազգը, ինչ մեծ պատասխանատվություն է Աստուծո առաջ լինել առաջին քրիստոնյա ազգը։ Մենք պետք է պատվով կրենք այդ պատասխանատվությունը, ապրենք իրար հետ որպես քրիստոնյաներ, սիրենք իրար, կարեկցանք ունենանք իրար նկատմամբ, հարգենք իրար և օգնենք իրար, այլ ոչ թե ատենք իրար։ Ես սրանից մի 10 օր առաջ գալիս էի Հայաստան և օդանավի մեջ իմ կողքը նստած էր մի ամերիկացի դիվանագետ, որը ինձ ասեց, որ գիտես, ես եմ ընտրել Հայաստանը, ես եմ ընտրել, որ գամ Հայաստան աշխատեմ, ես տարբերակներ ունեի ուրիշ երկրներ գնալու, բայց ես որոշեցի ընտրել Հայաստանը։ Ես հարցրի, ասի, իսկ ինչու։ Ինքը ասեց, որովհետև Հայաստանն առաջին քրիստոնյա երկիրն է, և ասեց, տես կողքս նստած են իմ ընտանիքը և երեխաները, ես ուզում եմ, որ իրենք մեծանան քրիստոնյա երկրում, քրիստոնյա մարդկանց մեջ։ Ու ես մտածեցի, ասի, Տեր Աստված, ինչքան մեծ պատասխանատվություն է մեր ազգի վրա լինել առաջին քրիստոնյա երկիրը։ Մարդիկ գալիս են մեր երկրին աշխատելու, հուսալով, որ գալիս են քրիստոնյաների մեջ աշխատելու, մի միջավայր, որտեղ կա սեր, եղբայրասիրություն, փոխադարձ կարեկցանք և փոխօգնություն։ Ու ես այդ օրվանից ավելի լուրջ վերցրեցի այս բանը՝ լինել առաջին քրիստոնյա ազգի զավակ։ Ուզում եմ, որ դուք էլ այս բաների մասին մտածեք, թե ինչքան մեծ պատասխանատվություն է լինել առաջին քրիստոնյա ազգը։ Աստված մեզ այնպես պահանջելու է, ասելու է, դուք այ մտածում եք, որ դու առաջին քրիստոնյա ազգն եք, ուրեմն ես ձեզ ավելին եմ պահանջում, որովհետև հիշում եք, մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասեց, ում որ շատ է տրված, նրանից շատ է պահանջվելու, ում որ քիչ է տրված, նրանից քիչ է պահանջվելու։ Մեզ շատ է տրված, մեզ շատ մեծ ծրփություններ են տրված, մեզ շատ մեծ կոչում է տրված լինել առաջին քրիստոնյա ազգը, լույս լինել աշխարհի համար, աղ լինել երկրի համար, համ տալ այս երկրի կյանքին սիրով, եղբայրասիրությամբ, իրար հետ ուրախանալով, իրար կարեկցելով և սիրել մեկս մյուսիս։ Ուզում եմ, որ դուք էլ մտածեք այս բաների մասին, սիրելի բարեկամներ։ Հաստատ օգնական մեզ և բարություն մեր ազգին։ Լավ եղեք, ստեսություն ձեզ։